խոսում էիք որոշ թերությունների մասին, ինձ հետաքրքիր է որպես փորձառու վաստակ ունեցող քաղաքական գործիչ, նաև պետական գործիչ, արդյոք այդ թերությունների շարքում դասում եք նաև այն ահռելի գույքը, որը ձեր քաղաքական ղեկավար Ռոբերտ Քոչարյանը իր պաշտոնավարման շրջանում գուցե դրանից հետո, գուցե դրա բերումով կարողացել է կուտակել։ Եվ ինձ հետաքրքիր է նաև դուք արդյոք ոչ ֆորմալ, այսպես անկեղծության մթնոլորտ ապահովող հանդիպումներ ունենում եք պարոն Քոչարյանի հետ եւ ողջամիտ կասկած հայտնում, թե Ռոբերտ Սեդրակիչի վերջո արդյոք ձեր հալալ քրտինքով եք վաստակել այն, ինչ որ վաստակել եք եւ ինչ այսօր դատախազությունը ներկայացնում է որպես ապօրինի գույք եւ դատանում վիճարկում է դրա օրինականությունը, թե այդուհանդերձ ինչ որ սխեմաներ են գործել, ոչ օրինական, գուցե կոռուպցիոն, որոնք օգնել են այդքան գույք կուտակել։ Շնորհակալություն։ Տեսեք, ակնհայտ է, որ մենք մեր քաղաքական ուժի ղեկավարի հետ ունենում ենք զրույցներ եւ այդ զրույցների հիմնական մասը վերաբերում է մեր ծրագրերին, մեր գործունեությանը եւ հատկապես Հայաստան խմբակցության շրջանակներում ազգային ժողովում եւ ազգային ժողովից դուրս իրականացվող գործընթացներին։ Անձնական հարցերի շուրջ մենք քիչ ենք խոսում եւ այնինչ որ այսօր տիրում է Հայաստանում եւ ինչպիսի գործընթացներ կան հակակոռուպցիոն ոլորտում եւ դատաիրավական ոլորտում, դրանք տեսանելի են բոլորի համար եւ դրանց եզրափակման, դրանց պատասխանատվության հարցը իրապահ ոլորտի խնդիրներից է եւ կարծում եմ, որ այդ հարցերի պատասխաններին մեկ անգամ չէ, որ պարոն Քոչարյանը եւ նրա հարազատները պատասխանել են, այնպես որ դատաիրավական գործընթացները ընթանում են, եթե այնտեղ ինչ որ խախտումներ կա, այդ խախտումների շրջանակներում թող օրինական որոշումներ ընդունեն, ոչ ոք մեզանից այդ պատասխանատվությունների չի խուսափում եւ դատական համակարգը անաչառ է, դատական համակարգը ուրեմն անկախ է եւ այդ ամենը պետք է ինքը դրսեւորի, բայց մենք իրականում տեսնում ենք, որ վերջին տարիներին հատկապես, որ այդտեղ կան բավականին լուրջ խնդիրներ եւ այդ խնդիրների շուրջը մանավանդ այս վերջին քառօրյայի ընթացքում մեր գործընկերները բարձրաձայնեցին, դրանց շատ հարցերին պատասխաններ այդպես էլ չեղավ։ Կոնկրետ ձեզ մոտ, պարոն Օհանյան, ողջամիտ կասկած չի հարուցում պարոն Քոչարյանի գույքի օրինականության հարցը, որպես նշում եմ եւս մեկ անգամ փորձառու ճանապարհ անցած քաղաքական գործիչ, ինչ է կարծում։ Ես արդեն պատասխանեցի, կարծում եմ, որ նրանք գործել են օրինականության շրջանակներում եւ նրանց գործունեությունը եւ նաեւ ձեռքբերումները օրինականության շրջանակներում։ Նարեկ Կիրակոսյան, ձեր հարցը։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, որպես Հայաստան խմբակցության ղեկավար խնդրում եմ ասել, երբ է տեղի ունենալու խմբակցության նիստը, որտեղ քննարկվելու է Լևոն Քոչարյանի պահվածքը, մասնավորապես հայոյան քննչեցնելը ազգային ժողովի դահլիճում։ Սա առիթ է, որպեսզի ես պատասխանեմ, որ մեր խմբակցության նիստերը լինում են պլանային, հերթական եւ նաեւ իրադրության հետ կապված նաեւ արտահերթ նիստեր են տեղի ունենում, որտեղ որ մենք քննարկում ենք տարբեր հարցեր, հատկապես այսօրվա առօրյային, հատկապես անվտանգային եւ այլ խնդիրների վերաբերող հարցեր եւ մեր խմբակցության նիստում եւ ներսում տիրում է ներխմբակցային բազմակարծություն, ինչ վերաբերում է Լևոն Քոչարյանի պահվածքին, կարծում եմ, որ դուք ինքներդ տեսնում եք, որ այսօրվա իրականության մեջ բավականին թիրախավորել են եւ աննպատակ եւ տարբեր առիթ չեն օգտագործում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները, նաեւ անհարկի անունը նշելու, մեղադրելու Լևոն Քոչարյանին եւ Լևոն Քոչարյանի գործունեությունը նպատակաուղղված է մեր խնդիրներին։ Լևոն Քոչարյանը ելույթ ունեցավ հանգիստ, շատ սառնասրտորեն արտահայտեց իր տեսակետը
եւ պատասխանեց այն անտեղի գործողություններին, որ վերջին շրջանում հրահրել էր ինքը անձամբ Նիկոլ Փաշինյանը, երբ որ ասում էր, որ դուք բոլորդ պետք է գնաք ԱԱԾ-ի պատվալներ, համբալ անվանելով եւ ազգային ժողովի ղեկավարն էր մեր կին падգամավորին ասում, որ ձեզ դուրս կշպրտեմ, այսինքն խոսույթ, որ անթույլատրելի է զուտ նաև մարդկային հարաբերություններում եւ անթույլատրելի է նաև երկրի ղեկավարներին իրենք անձնական օրինակով դա հրահրել են։ Կարծում եմ, որ զայրույթից բռնկված է եղել Լևոն Քոչարյանի այդ խոսքը, ինքը իրավիճակից ելնելով համարժեք գործողություն է իրականացրել եւ մենք այդ խնդրի շուրջը կարծում եմ, որ զրույցներ կունենանք եւ այն իրողությունը, որ այսօր տիրում է ազգային ժողովում, այն սադրանքները, որ իրենք իրականացնում են շատ դեպքում քանակից ելնելով, ոհմակային տրամադրությամբ, անընդունելի է։ Այսքանը։ Ներողություն, այսինքն նիստ չի լինելու Լևոն Քոչարյանի պահվածքը քննարկելու եւ ինչ ոչ նաեւ մանդատը դնելու հարցը բարձրացնելու։ Այդպիսի հարց չի քննարկվել եւ չի էլ քննարկվել։ Արդյոք չեք լեգիտիմացնում այդպիսով հայոյան քննեցնելը եւ քաղաքական պատասխանատվություն չկրելը։ Ես կարծում եմ, որ Լևոն Քոչարյանի գործողությունները թեկուս նաև վրթովմունքից ելնելով եղել են համարժեք այն ամեն ինչին, ինչ հրահրել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, մի քանի անդամներ ազգային ժողովում։